սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է հայազգային կոնգրեսի ցուցակով ավականու տեխնացու արձակագիր Արմեն Օհանյանը, շնորհակալություն Արմեն, որ եկել եք։ Նախ եւ առաջ ձեր մասին, հա, դուք կուսակցական եք, կուսակցության անդամ եք թե ոչ։ Այո, կուսակցական եմ, ոչ միայն կուսակցության անդամ եմ, այլև նորընտիր վարչության անդամ եմ։ Դա ձեր ստեղծագործական աշխատանքի վրա ինչ-որ ձևով անդրադարձել է կամ կանդրադառնա երբևէ։ Իհարկե անդրադարձել է եւ կանդրադառնա, քանի որ այն գաղափարները, արժեքները կամ արժեքային համակարգը, որի կրողն եմ ես հանդիսանում, ինչ որ ձևով նաև արտացոլվում է ստեղծագործության մեջ բնականաբար։ Ինչ արժեքային համակարգ, երկու բառով կարող եք ասել։ Այո, հենց երկու բառով եք ասել, սոցիալ-լիբերալիզմ։ Սոցիալ-լիբերալիզմ։ Իհարկե, եթե երևի մեր ոչ բոլոր հեռուստատեսողները հասկանան դա ինչ է նշանակում։ Դե եթե չեն հասկանում, որ կտամ ուրեմն համագումարի ելույթները նայել, որպեսզի այս ամբողջ խոսակցությունը, եթե սկսենք հիմա սոցիալ-լիբերալիզմ բացատրել եւ ինչ։ Չէ, մեկ րոպեում կարող եք։ Մեկ րոպեում սոցիալ-լիբերալիզմը մոտավորապես հասկանալի է։ Մոտավորապես պատկերացնում են սոցիալիզմը, կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները պատկերացնում են, քանի որ 70 տարի գոնե անվանականա ֆորմալ առումով սոցիալիստական երկրում են ապրել, խոսքը խորհրդային միության մասին է, ուրեմն սոցիալ-լիբերալիզմը այս երկուսի լավագույնը համադրում է միասին, ոչ թե հակադրության վրա է կառուցված, այլ երկու գաղափարական ուղղությունների բալանսավորված տարբերակ է։ Առաջ, չգիտեմ, խորհրդային միությունում եւ հիմա կար այդպիսի բառ մտավորական, դուք այդ բառը ընդունում եք, չեք ընդունում, կամ ինչպես եք այդ բառին, այդ երևույթին վերաբերվում։ Դրական եմ վերաբերվում, ինձ համար չկան անընդունելի բառեր, բոլոր բառերն, եթե գործածվում են, ինչ որ նշանակություն ունեն, կիրառելի են, նրանք ին բառապաշարում կան։ Նորմալ եմ վերաբերվում։ Կան մարդիկ, որ ասում են այդ մտավորական բառը, որ մտավորականությունը որպես դասակարգ միգուցե քննելի է, հա, կա ինտելիգենցիա կոչվածը, թե չկա, բայց ուղղակի մտավորական բառը իր համար բառը, ինչպես ասենք, ծաղիկը։ Առաջ ասում էին կամ բանվորներ, գյուղացիներ, եւ որպես ինչ որ շերտ, այսինքն դա դասակարգ չէր, հա, շերտ մտավորականներ, այդ շերտին ո՞նց եք վերաբերվում։ Կա այդպիսի շերտ, թե չկա։ Գիտեք, եթե խոսքը դրում են շահերի խմբի մասին, ապա իհարկե, բայց եթե խոսքը գնում է դասականի մասով, դասակարգների մասին, կարծում եմ, որ այսօրվա դրությամբ Հայաստանում այդ մասին խոսելը մի քիչ ավելորդ է, որտեղ միջին խավ կոչված է, այդպես էլ կարծես թե մեր մոտ չի ձևավորվում, հա, վերջնականապես։ Եվ դա պրոբլեմ է, իսկապես մեծ խնդիր կա, սոցիալական խնդիրը։ Եթե այսօր Երևանում մենք պաշտոնական թվերով ասում ենք, որ ամեն երրորդ երևանցին աղքատը, դա իսկապես մեծ խնդիր է։ Կա ինչ դասակարգեր կան։ Ես հասկանում եմ նաչալնիկների դասակարգները, հա, դասակարգ հարուստների, այլ ուրիշ դասակարգեր առանձնապես չեմ տեսնում։ Հա, ճիշտ եք տեսնում եք։ Այսքան որ խոսում եմ բևեռացման մասին, իսկապես այդպես է, կան աղքատներ, չկավորներ, եւ կան, ասենք, թե հարուստներ, մի խումբ մարդիկ, որոնք որ տերուտնորեն կամ տիրակալ են իրենց կողմ երկրում, ու այստեղ գալիս է հարցը իսկապես իրեն իրենց անունով կոչելու։ Մենք տեսեք, այսպես մի տեսակ գլխի վար շուրտված հասկացությունների ժամանակաշրջանում ենք, որտեղ ասածը եւ արածը, խոսքը եւ գործը շատ հաճախ իրար չի համընկնում եւ ոչ միայն չի համընկնում, այլ ճիշտ հակառակ նշանակությունն է ձեռք բերում։ Ասում ենք, մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, կարծես թե, հա, բայց իրականում մենք ապրում ենք Հայաստանի ավազակապետությունում։ Կուսակցությունը, որ իշխանության է արդեն երկար ժամանակ, հա, իրեն կոչում է կամ հորջորջում է հանրապետական, բայց իրականում ծավալում է հակապետական գործունեություն կամ ավազակապետական։ Այսինքն ես ձեզ ասեմ, հակապետական, դուք հասկացեք հանրապետական։ Նույնիսկ դա դժվարությամբ կարելի անվանել կուսակցություն, քանի որ ին պատկերացմամբ դա ընդհանրապես աղանդ է։ Աղանդ, որտեղ տեսեք, իրենց պատկերացրած պետությունը հանրապետությունը չի ամենևին։ Հա, հանրապետությունը չի ամենևին, երբ որ նախագահը խոսում է քաղաքացիների հետ, անվանել նրանց քույրեր եւ եղբայրներ, չէ՞։ Կարծես մենք գառնուկներ ենք, ինքն էլ հոտի այսպես քրմապետն է կամ հովիվը, հա, մեծ հովիվը, որտեղ բոլորը քույրեր եւ եղբայրներ են, այն հավատապող եղածները, որոնք հանրապետականացվել են, իրենց ուրեմն քույրեր եւ եղբայրներն են, այն ընդդիմադիրները, որոնք որ այսպես ասած մոլորիալներն են, դրանք էլ են մեր քույրերը, եղբայրները, բայց մոլորիալներ են, ճիշտ ճանապարհից շեղված, որոնց պետք է հետ բերել ու դնել ճիշտ ճանապարհի վրա։ Այսինքն այս դիսկուրսը իշխանական, որտեղ իշխանությունը հանդես է գալիս որպես լուսավորյալ,
հա, ազգի դարտու ցավով տապակվող, իսկ ընդդիմությունը հանդես է գալիս որպես մոլորյալ ու ագրեսիվ զոմբիների մի խումբ, սա ոչ մի բանը չի տանում, իրականում նրանք աշխատում են իրենց փողերը եւ այս գաղափարախոսությունը, հա, ցեղակրոնությունը անվանենք, տարունականությունը անվանենք կամ նժդեհականությունը անվանենք, իրականում ֆոն է, հա, գաղափարական մի ֆոն, իհարկե կա, դուք ծանոթ չեք։ Հա, չէ, ես ծանոթ եմ, բայց եթե մի հատ հանրապետականի, այսինքն մեծ մասին հարցնես, դա ի՞նչ է, նա չի կարողանա ինչ-որ ձևակերպում տալ, ի՞նչ է ցեղակրոնությունը, ցեղվենք, ի՞նչ է նշանակում ցեղվենք։ Դե դա իրանց պետք է հարցնել, ես ուսումնասիրել եմ, ես մոտավորապես պատկերացնում եմ, բայց էական չի, երբ որ դու ունես դոշիտ կրում ես տարբերանշանը, այդ հանրապետականի սրախոխո արծիվը, դու նշանակում ես, որ դու սեկտայի անդամ ես եւ ունես արտոնություններ այլ քաղաքացիների նկատմամբ, այլ քույրերի եւ եղբայրների նկատմամբ։ Բոլորը հավասար են, բայց ոմանք ավելի հավասար են, հա։ Պարզ է։ Այ մտավորականությունը գիտեք ինչ էր այն ժամանակ, համենայն դեպս 70-ական, 80-ական թվականներին, իմ գիտակից կյանքի օրոք։ Այն մարդիկ էին, որոնք նստում էին նախագահությունում, հա, ինչ որ ժողովների ժամանակ եւ ասում էին, այժմ տրակտորիստին ձայն տանք, կտվորուհուն ձայն տանք եւ մտավորականին ձայն տանք։ Այսինքն այդ ժամանակ կար ինչ որ մոտեցում մտավորականության, արվեստի, չգիտեմ, մշակույթի նկատմամբ, հիմա կա այդպիսի մոտեցում, թե չէ։ Չգիտեմ, իհարկե իշխանությունը միշտ էլ ունենում է իր արքունական, այսպես ասած, մտավորականությունը, մարդիկ, որոնք որ ժամանակ առ ժամանակ փրփուր բերան են կապած, հիմա էլ կան, չէ՞, նույնիսկ ավականիով, որ տեսնում ենք, շրջում են նախընտրական քարոզարշավ են անում, կան իսկապես մարդիկ, ռեժիսորներ, ճարտարապետներ, որոնց մենք անվանում ենք մտավորականներ։ Բայց այդ մարդկանց ուզածն ինչ է եւ ինչ են անում այդ մարդիկի վերջո, այդ ավականիում 4 տարի նստած լինելով, ոչ մեկ չգիտի։ Իսկ հակառակ այստեղ մի հարց կա, ես ուզում եմ առաջ անցնելով, ուրեմն, իսկ հակ անդամ ավականիները ինչ էին անում։ Կամ չգիտեմ, ԲՀԿ անդամ ավականիները։ Հակ անդամ ավականիներ չեն եղել։ Այսինքն նրանք ընտրվել էին, գիտեք։ Ընտրվել են, այո, քաղաքական դրդապատճառներով եւ դա բացատրվել է շատ հիմնավոր հանրությանը, հասարակությանը, վայր են դրել մանդատները, այսինքն մենք այս 5 տարիներ քաղաքային իշխանությունը ինչ որ կատարվել է, որևէ պատասխանատվություն քաղաքական չեն կրում դրա համար։ Իսկ եթե հիմա դուք ընտրվեք, հա, եւ չլինեք մեծամասնություն, քաղաքական պատճառներով կարող եք բարի դնել ձեր մանդատը, թե չէ։ Գիտեք, այս պահի դրությամբ որոշում կա եւ հստակ որոշում է, որ մենք վերցնելու ենք, այո, վերցնելու ենք մանդատները եւ աշխատելու ենք։ Հիմա թե վաղը չեմ ասել, ինչպես կլինի, չեմ կարող ասել, բայց եթե ընտրվենք, բնական է, որ փորձելու ենք ամեն ինչ անենք, որ ի վերջո գիտեք ինչն է հարցը։ Եթե շատ չմանրանանք, հա, որովհետև հասկանում եմ ժամանակը սահմանափակ է, կա մի շատ կարևոր հարց, որի մասին այսպես խոսվում են, բայց հստակ չի ասվում։ Բոլորը ասում են, դե լավ է, քաղաքային ընտրություններ են, հիմա ծառուցաղի բակային ինչ որ բարեկարգումներ։ Զիբիլը, Զիբիլը, ես իմ ինչը։ Բայց կա մի հարց, Երևանը համայն հայության մայրաքաղաք։ Ամբողջ օրը ասում են, Երևանը համայն հայության մայրաքաղաքն է։ Եթե ընկալումը կա մայրաքաղաքի, այսինքն դուք կարծում եք, որ սա հայկական քաղաքակրթության կամ հայոց, չգիտեմ, քաղաքավարության ողնաշարն է։ Այդ ողնաշարը կոտրել եք տարիներ շարունակ։ Եվ կա մի հստակ ցուցիչ, դա արտագաղթն է։ Եթե քաղաքը դատարկվում է, ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, դրա մեծագույն մեղավորը քաղաքագլուխն է։ Եթե քաղաքը դատարկվում է, ուրեմն քաղաքագլուխը դատարկ է։ Այսինքն քաղաքապետը դատարկ գլուխ ունի, որովհետև աշխատող գլուխը, մտածող գլուխը, ելքեր կորոնի, որպեսզի դա կասեսնի։ Եթե նախընտրական ծրագրի առաջին կետում հիմնավորված չի, նշված չի, թե մարդիկ ինչպես պիտի անեն, որ Երևանցին Երևանից չգնա, այն մնացած բոլոր բաները երկրորդական են, որովհետև անգամ եթե բոլոր Երևանի բակերում երկու հատ մեծ արմավենի տնկվի եւ մի բանանի ծառ, ինչքանով է դա նպաստելու, որ մարդիկ չթողեն ու չլեքեն, հա, չհեռանան Երևանից, դա շատ խիստ մեծ հարցական է։ Ուրեմն համար մեկ խնդիրը եւ հայ ժողովրդի մեծագույն ողբերգությունն էլ կարծես, չէ՞, էլի մնում է ցավոք սրտի դեմոգրաֆիան։ Պատմությունը հիշողություն է, մենք էլ ասենք հին ժողովուրդ ենք, ասում են նույնիսկ ձեր ժողովուրդ ենք, ոնց որ թե հիշողության հետ կապված խնդիրներ ունենք։ Մենք 12-ը, Երևանը 12-րդ մայրաքաղաքն է, 11 մայրաքաղաք մենք դատարկել ենք, եւ 10-ը ուր է, անին չկա, չգիտեմ, Դվինը,
11 մայրաքաղաք, եթե դատարկվել է, սա մեզ դաս պիտի լինի, որ 12-րդի հետ նույն բանը տեղի չունենա։ Սա է խնդիրը։ Դուք կարծում եք, որ երևանցիները Երևանից գնում են քաղաքապետի պատճառով։ Նաև քաղաքապետը քաղաքի համար պատասխանատու անձ է, դա ոչ միայն վարչական պաշտոն է, այլև քաղաքական պաշտոն է, չէ՞։ Այսինքն ինձ թվում է նրանք վատ պայմանների պատճառով են գնում, չեն կոռուպցիայի, անարդարությունների եւ այլն եւ այլն, որը կա ոչ միայն Երևանում, չէ՞։ Հա, բայց քաղաքի մակարդակով այդ կոռուպցիան, անարդարությունը եւ այլն քաղաքային իշխանությունների ստեղծած քաղաքային իշխանությունների այբերն են նաեւ։ Այսինքն նրանք լծակներ ունեն տարբերվելու մեկ առանձին քաղաքում ստեղծելու այլ պայմաններ մարդկանց համար։ Տեսեք, այդ մասին էլ է շատ խոսվում, չէ՞։ Եթե դու Երևանում իսկապես կարողանաս մեծ փոփոխություն անել, իսկ մեծ փոփոխությունը դա միանշանակ իշխանապողությունն է։ Ոչ այլ, ինչ քան իշխանություն։ Երևան։ Եթե դու Երևանում կարողանաս անես իշխանապողություն, իմիջ այլոց բոլորը ընդդիմադիր այս պայմաններությամբ կուսակցությունների գաղափար քարոզարշավի մեխը հենց դան է, դա է։ Սկսենք Երևանից, չէ, այդ հիմնական լեյտմոտիվը դա է, որ բոլորը կարևորում են քաղաքական առումով այս ընտրությունները, որովհետև եթե մի քանի միլիոն բնակչություն, 2 միլիոն ասենք թե, հա, բնակչություն ունեցող երկրի քաղաքացիների մեծ մասը, կեսը, հալալ կեսը գտնվում է Երևան, ուրեմն Երևանում եթե դու անես իշխանապողություն, հաջորդելու է, անհնար է, որ դա ալիք չդառնա եւ չտարածվի ամբողջ Հայաստանում։ Ինչպիսի շանսեր եք դեպի տեսնում ու համար իշխանապողության։ Բնականաբար շանսեր ես տեսնում եմ, որովհետեւ եթե ես ջուրը մտել ենք, ուրեմն ինչ-որ շանսեր տեսնում ենք։ Այս ժողովուրդը պիտի ի վերջո որոշի։ Գիտեք, ես բավականին վաղուց եմ զբաղվում լրագրությամբ եւ բոլոր ընդդիմադիրները, ում հետ ես զրուցում եմ, ումից հարցազրույց եմ վերցնում, ասում են հետեւյալը. 20 տարվա ընթացքում ասենք թե երկիրը կործանվում է, երկիրը դատարկվում է, եթե այդպես շարունակվի, Հայաստան չի մնա եւ այլն։ Դա արդյոք ինչ-որ ապոկալիպսիսի, ինչ-որ ալարմիստական այսպես մտնոլորտ է, որը արդարացված է, թե արդարացված չէ։ Չասենք։ Եթե երկիրը իսկապես կործանվում է, չասեն, որ երկիրը կործանվում է։ Ուրեմն տեսեք, հետեւյալ բանը կա։ Ի տարբերություն նոր որ քիչ առաջ զրուցում էինք նախքան այստեղ գալը, Քոչարյանի հետ համատեցում ենք անում։ Այն ժամանակ ուրիշ էր, այս ժամանակ իսկապես փոփոխություն կա։ Այն ինչ որ արվում է այսօր, պատկերացրեք, հասարակ օրինակ բերեմ, հա, մենք երբեմն մեղադրում ենք, որ շատ տեսական են խոսում, մարդիկ չեն հասկանում։ Դե խնդրեմ, տեսական խոսացեք։ Չէ, հասարակ օրինակ եմ բերում, պատկերացրեք, ձեր ատամը թարախակալել է, հա։ Արդյոք բորբոքված է, շատ վատ վիճակ է, գնում եք բժշկի, ատամնաբույժ է, ատամնաբույժը ձեզ ներարկում է անում ցավազրկող։ Պրոբլեմը լուծվեց։ Չէ, պետք է բուժվի։ Չէ, բայց դուք նորմալ ասում եք, որ հա, այլ ցավը չկա, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Երկրորդ անգամ է, մի քիչ ցավը նորից գալիս է, նորից գնում եք, նորից ներարկում, նորից գնում եք, նորից ներարկում, միչև որ այդ հարախախտումը ձեր գլխին եւ դուք մեռնում եք։ Հետո ով է մեղավոր։ Բժիշկը, թե ասենք այն պացիենտը, որը որ դիմել է այդ բժշկին։ Երկուսն էլ մեղավոր են, բժիշկը փող է աշխատել եւ ասենք իր մասնագիտական կարողությունները չեն բավականացրել, որպեսզի այդ խնդրը լուծի, կամ ցանկություն չի ունեցել պարզապես այդ խնդրը լուծի, մարդիկ էլ ցավը անցել է, ասենք թե համակերպել են դրա հետ, մտածել են, որ դա խնդիր չի։ Հիմա մենք այն ազնիվ բժշկի կարգավիճակում ենք, որը անդադար ասում է, որ խնդրը կա, պիտի հեռացվի կամ պիտի վիրահատվի կամ ինչ-որ մի բան պիտի արվի։ Երբեմն մարդկանց մի մասը մտածում է, որ չէ, եթե ցավ չկա, ուրեմն ամեն ինչ օքեյ է։ Այդպես չի։ Այդպես չի, որովհետև տեսնում ենք, որ կա ռեալ ցավ, եւ այդ ցավի, ասում եմ, ամենահստակ չափորոշի չէ, արտագաղթն է։ Երբ որ դու տեսնում ես, որ մարդիկ լավ կյանքից չեն թողում, չէ, ինչ որ տեղ հեռանում։ Եվ ընդ որում, ասենք թե մենակ սովածները, այսինքն սոցիալապես անապահովները չեն թողում եւ արտագաղթում։ Ստամոքսի խնդիր չի, ասենք մարդիկ նորմալ աշխատավարձ են ստանում, ուղղակի հեռանկար չկա, այսինքն այս իշխանությունը կոտրելով ողնաշարը, նույն ինքը Երևանը, հա, չոքացնելով, կզծնելով, չգիտեմ, ինչ բառ որ ձեր մտքին գալիս է, այդ բոլորը արել են այս ժողովրդի հետ։ Ուղղակի մարդկանցից գողացել են երջանիկ լինելու նրանց հեռանկարը, հնարավորությունը, անգամ այդ հնարավորությունը այլևս մարդկանց մեծ մասը չի տեսնում, որ ինքը կարող է իր կենսատարածքում մնալ, ապրել, ինքնադրսևորվել եւ լինել երջանիկ։ Սրա մասին այս մենք ուզում ենք, ասենք, ձեր երջանկության հնարավորությունը, իմ անձնական երջանկության հնարավորությունը, այս օպերատոր տղաների երջանկության հնարավորությունը ստեղծենք։
Կամ հետ բերենք։ Դուք սկսեցիք չավարտեսեք Քոչարյանի ժամանակ ինչ էր փոփոխություններ, թե ինչ էր, ինչ ասացիք, ինչ որ բան ասացիք, հետո այդ բանը բացված էր նյարդը, բացված էր նյարդը եւ գիտեք, այն ժամանակ էլ այդ ֆասադային մոտեցումը կար, հա, ասենք ձևական ժողովրդավարություն, ձևական ինչ որ բաներ, այսպես իմիտացիոն գործընթացներ, անդադ լրագրողները օգտագործում են, չէ՞, դեմոկրատիա, իմիտացիա, դեմոկրատիա, իմիտացիա, բայց ամեն դեպքում բացված նյարդ կար։ Խնդիր եթե լինում էր, մարդիկ, այսինքն այդ վախի մթնոլորտն էլ կար, ամեն ինչն էլ կար։ Հիմա ասենք թե միակ տարբերությունը ո՞վ էր, եկավ ասեց Սերժը, հա, եկավ ասեց, ասած խոսեց, խոսեք, հանրահավաքներ եք ուզում անեք, հերթեր եք ուզում անեք, ինք ու իրեր եղբայրներ, գնացեք, արեք, այնտեղ մեկա այսպես թե այնպես, հա, խոշոր հաշվով, շատ կոպիտ պիտի ասեմ, շատեղ դղող չկա, ինչքան ուզում եք ելույթ ունեցեք, ինչքան ուզում եք հանրահավաքվեք, սա է միակ տարբերությունը։ Այդ լավ է թե վատ է, որ հիմա այդ հնարավորությունը կա խոսելու կամ չի։ Գիտեք, այդ հնարավորությունը բարի կամքի դրսևորում չէր, ի վերջո 5 տարի շարժում է եղել, եւ այդ նույն ազատության հրապարակը մենք վերանվաճել ենք։ Այնպես չի, որ հանկարծ նրանք պայծառացան, լուսավորվեցին եւ մտածեցին, որ ժողովրդին պետք է երթերի եւ հանրահավաքների կամ ազատ խոսելու հնարավորություն տա։ Այդ հնարավորությունը մենք պայքարով ենք ձեռք բերել։ Պայքարով, չգիտեմ, հարյուրավոր քաղբանտարկյալների կյանքի գնով միջև այսօր էլ մենք ունենք քաղբանտարկյալ երկրում, հարյուրավոր մարդկանց ի վերջո 8 զոհերի արյան հաշվին է փաստորեն սա, այդ մասին պետք չի մոռանալ։ Ինչու 8-ը ոչ 10-ը։ Նա 10-ը։ Այդ սխալ թիվ ասեց։ Այդ այնուամենայնիվ այն կործանվելու մասին խոսակցությունը, դա արդյոք այդ Կիկոսի բանից չի։ Եթե անդրադառնանք Կիկոսին, ճիշտ հակառակը, կարծում եմ, որ Թումանյանի հեքիաթներում իսկապես հզոր միտք կա, այդ մասին այնքան շատ եմ խոսել, Քաչնազարը մեր ներկան է, չէ՞, Քաչնազարը մեր ներկան է, այդ ձախորդ Փանոսը անցյալը հայ բախտը որ չի բերել, և Կիկոսի մահը համարում եմ մեր վախը ապագայի նկատմամբ, որ պիտի հաղթահարվի, ի վերջո մենք այդ վախը պիտի թոթափենք, և անենք երկրում իշխանապահություն, որտեղ այս լճացումից դուրս գալու այլ ընտրանք չկա։ Սա պիտի հստակ հասկացվի։ Հեռուստատողների հարցեր։ Չեք կարծում, որ ձեր քարոզարշավը միտքը հետևյալն է, ավելի թույլ է այն պատճառով, որ նախորդ քարոզարշավը ձեր ցուցակը ղեկավարում է Լևոն Տեր-Պետրոսյանը, հիմա նա չի ղեկավարում, չի մասնակցում։ Չէ, չեմ կարծում։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանին պիտի անդրադառնանք, նախ նա ակտիվորեն մասնակցում է եւ համագումարով, այսպես ասած, ոնց որ թե սկսեց պաշտոնական քարոզարշավը, ավարտվելու է ապրիլի 30-ին ազատության հրապարական տեղի ունենալիք հանրահավաքով, որտեղ նա ելույթ է ունենում ունենալու, այնպես որ ցուցակը ցուցակը ղեկավարել իմաստ չուներ, որովհետև նա նախագահական ընտրություններին չմասնակցեց, այս պայծառությամբ եթե անգամ ցուցակը ղեկավարեր, պարզել որ քաղաքապետ չէր գնալու լինի, ինչ իմաստ ունի ձևականությունների հետևից ընկնել, եթե մենք հստակ տեսնում ենք, որ Վահագն Խաչատրյանը բոլոր հնարավորություններն ունի քաղաքը ղեկավարելու։ Ես խնդրում եմ Վահագն Խաչատրյանի մասին մի երկու բառ ասեք, որովհետև եթե ես Երևանի բնակիչ լինեի, ես միայն Վահագն Խաչատրյանի ուրեմն անձը հաշվի առնելով ձայն կտայի այդ ցուցակին։ Ինչու եք կարծում, որ Վահագն Խաչատրյանը կարող է ղեկավարել Երևանը։ Դե դուք եք պատրաստ ձայն տալու, ուրեմն ինձանից լավ։ Եթե դուք պատրաստ եք ձայն տալու, դա շատ մեծ բան է, ուրեմն իսկապես Վահագն Խաչատրյան կոռուպցիայի մեջ ներդատաղված չի, հազար ու մի արգումենտ կարող ենք բերել, ի վերջո մարդ է, որ կարող է իսկապես այդ դատար գլխի մասին, հա, խոսեցինք, ղեկավարել, թե իր վարչական ամտություններով, թե իր մասնագիտական կարողություններով, թե անձնական կենսափորձով ապրված կյանքով, ամեն ինչով, կարծում եմ, բոլոր չափանիշներին համապատասխանող մարդ է, ուղղակի պետք է քաղաքացին գնա եւ իր վստահությամբ վենտա հենց այն քաղաքապետին, որ ուզում է ունենալ, ի վերջո գիտեք ինչ, շատ չեմ ուզում խամաճիկներին անդրադառնալ, բայց եթե մարդը գյուղատնտես է, կա մեծ հավանականություն, որ ինքը քաղաքը գյուղի կվերածի եւ դա էլ անում է։ Ընդ որում գյուղատնտեսության
մեխանիզացիա է գծով եք արծես թե մասնակցել։ Դա մարկետի մասին։ Հա, նրա մասին է խոսքը։ Դե, հախամարտի։ Ես չգիտեի որ։ Ես չգիտեի որ նա գյուղատնտես է։ Ռեկորդացիան գյուղատնտես է, եւ տեսնում ենք, որ շատ լավ յուրացրել է այդ մասնակցությունը քաղաքը հետևողականորեն գավառականացնում է եւ գյուղականացնում, վերածում է, այսինքն այդ քաղաքը որպես մի մեծ գյուղ ավան է, հա, ղեկավարում իր այնպես ավանակալական ինչ որ հակումներով։ Ի վերջո գիտեք ինչ կա, եթե այսպես է դրված հարցը, հա, չենք ուզում հանրապետություն, կամ իսկապես հայ ժողովուրդը մտածում է, որ դա ազգային պետությունը իր ֆորմատը չի։ Ազնիվ լինենք, ասենք չենք ուզում հանրապետություն, ուզում ենք, չգիտեմ, Երևանյան խանություն, Մարկարյանների տոհմին էլ կտանք, ասենք այդ մելիքություն, կամ մելիքներ կլինեն, խաներ կլինեն, մի հատ էլ ասենք օրենքով կամրագրենք, որ իրենց խնամիները ազգային ժողովում պարտադիր պետք է մի աթոռ ժառանգաբար զբաղացնեն, հարցը կլուծվի, կգնա։ Իսկ եթե իսկապես կա կամք քաղաքական, որ գործն ու խոսքը պիտի համապատասխանի, այսինքն սահմանաճական կարգը պիտի ի վերջո վերականգնվի, ուրեմն եթե հանրապետությունն ենք, պիտի մեզ պահենք որպես քաղաքացի, գիտակից քաղաքացի։ Ձեր դրա համար ի դեպ հենց այս կոնտեքստում է, որ շատ կարևորվում է կարգախոսը, իշխանությունը քաղաքացուն։ Ասում են դասագրքային ճշմարտություն եք ասել, բայելումը պիտի լինի, բայց եթե իսկապես իշխանությունը քաղաքացունը չէ, իսկ մենք փաստեցինք, որ դա այդպես է, հա, իրանց են վերցրել, զգողացել են, հա, քաղաքացուց իշխանությունը, պիտի վերադարձվի։ Սա ղեր նպատակն է, ղեր խնդիրն է, ամենակարևոր հարցն է, եւ կարգախոսով էլ ամփոփվում է։ Ձեր ընդդիմախոսները ասում են ի թիվս այլ փաստակներ, ասում են, որ Տարոն Մարգարյանը ավանի, երբ որ ավանի թաղապետ էր, լավ էր նայում, համաձայն եք թե չէ։ Ինչին էր լավ նայում։ Ավան թաղամասին, երբ որ ավանի թաղապետ էր, նա լավ էր նայում, այնտեղ բարեկարգված է, հավաքված է, քիչ թե շատ աղբահանությունը նորմալ էր իրականացվում եւ այլն։ Դե, այսքան ժամանակ այդ մասին ենք խոսում, որ միայն վարչարարական հմտությունների մասին չի խոսքը, եթե իհարկե X թվով գումար վերցվել է, հապշտակվել է կամ գողացվել է, այդ X թվով գումարից 10%-ը, հա, ասենց հետ շփրտել ժողովրդին եւ դրանով աստվածանալ եւ դրանով։ Ինչ գիտեք ինչ, հա, ասենք ի վերջո հոր փողերով չի լավ նայել ավանին, չէ, կամ իր ժառանգած փողերով չի լավ նայել։ Դե մեր հարկերի հաշվին, եւ ես շատ խիստ կասկածում եմ, որ շատ լավ է նայել, որովհետեւ այս նույն բյուջեով կարելի է շատ ավելի շատ գործ անել։ Բյուջեի արդյունավետությունը դա մի առանձին թեմա է, որ միգուցե մի առիթով կհրավիրեք այդ մասին կխոսենք։ Մի հարց հերոստատի տողի, որը բնականաբար հաջող են տալի ձեր քուսակցի անդամներին, բայց այս ֆորմատով ես ձեզ պիտի հարցնեմ, որովհետև հերոստատ տողի հարցն է։ Ինչու ժառանգությանը չմիացակ։ Դուք այդ հարցը ինքան շատ են անդրադարձել։ Ինչ պատասխանեմ։ Այսինքն հարցը ես անհետետ եմ համարում, որովհետև նման բան չկա, հասկանում եք, հայ ազգային կոնգրես, եթե հայ ազգային կոնգրեսի մասն է խոսքը, այսօրվա դրությամբ դա միակ քաղաքական ուժն է, որ իր լիդերի առաջնորդի Լևոն Տեր-Պետրոսյանի բերանով, հա, ասաց, որ Ռաֆի Հովանեսյանը ընտրված նախագահ է, եւ վերջ, սա քաղաքական շատ լուրջ հայտարարություն է իմիջայելուց։ Այդ հայտարարությունը ոչ մի անդիմադիր այլ քաղաքական կուսակցություն չի արել։ Հետո ասվեց, ժողովրդը արեց իր գործը, տեսնենք թե ինչ քաղաքական process կստեղծվի Ռաֆի Հովանեսյանի շուրջ։ Քաղաքական process, ինչպես մենք վերջում, հա, հիմա ով է խոսում ընդհանրապես նախագահական ընտրությունից, այլևս վերջ։ Ով է հիմա հիշում նախագահական։ Ով է հիմա հիշում, վերջացավ։ Չէ, այսինքն process չկա, դե որ process չկա, ինչ միանանք, ու միանանք, ինչի համար միանանք։ Վերջին հարցը ցավոք սրտի ժամանակը սպառնում է։ Ես մի բան եմ ասում, հա, այդ առնչությամբ, եթե ասենց, ուղղակի դրա մասին չի ուզում խոսել։ Եթե ես լինեի, հա, Ռաֆի, միշտ այն որ ասում է ուշի կոշիկը հակի նոր խոսում, հա։ Ես չգիտեմ ինչ պիտի աներ Ռաֆի Հովանեսյանը, բայց ես հստակ գիտեմ ինչ չպիտի աներ Ռաֆի Հովանեսյանը։ Այդ թվում, ասենք, աղոթել Վովայի հետ շատ վատ գաղափար էր իմ կարծիքով։ Մենք խորանանք Ռաֆի Հովանեսյանի խնդիրներին։ Չէ, եկեք չխորանանք, էլի, հիմա բոլորս էլ անդիմադիր դաշտում ենք։ Շատ քուզ ժառանգությունում էլ ունենք շատ լավ ընկերներ, իսկապես քաղաքացիները ազնիվ մարդիկ, որ տարիներ շարունակ պայքարում են, նույն մտահոգությունները մեր մտահոգությունները կիսում են, բոլորին էլ այսպես ասենք բարի ճանապարհ, ով ինչքան ժողովրդի վստահության քվեն կստանա, կստանա, խնդիրը այն է, որ այդ քվեները պահվեն եւ ի վերջո ասենք ստեղծվի մի իրավիճակ, որ բեկում տեղի ունենա, գոնե ավականում այդ ընդդիմադիր կոալիցիան կարողանա իսկապես այս հանրապետականների դեմ
այս տոտալ գավառականացման, աղքատացման, չգիտեմ, արտագաղթի եւ մնացած բոլոր բաների հոսքը կանգնեցնել, կասեցնել։ Վերջի հարցը, ես ձեր ասացներից կարող եմ եզրակացնել, որ դուք հեղափոխությանը լավ եք վերաբերում։ Այն ինչպես եք դուք պատկերացնում հեղափոխությանը, ինչ որ շենքեր են նվաճվում, չգիտեմ, Տելեգրաֆ պոչտա եւ այլն, կամ մտքի հեղափոխությունը, ինչպես որ ասվում է, այն ինչպես եք դուք պատկերացնում, ինչ է հեղափոխությունը։ Ես շատ վառ եմ պատկերացնում, ես շատ երկար կարող եմ խոսել մի ամբողջ դասախոսություն կարդալ այստեղ հեղափոխության մասին, բայց ընդհանուր առմամբ դուք ինքներդ պատասխանեցիք հարցին, որովհետև իսկապես նախ այստեղ պետք է լինի այդ հեղափոխությունը, իսկ հետո գործողությունները բնականաբար դա բրուտալ ինչ-որ մի process չի, քանդուք հարաբ չի, արյուն թափել չի, այսօրվա դրությամբ չգիտեմ, նույնիսկ պատերազմներն են դարձել ոչ թե թղթղ իրար վրա կրակելով, այլ ինֆորմացիան չէ, դուք ոլորտի մարդիկ ավելի լավ։ Իսկ ձևերը փոխվել են, իմաստը բովանդակային առումով հեղափոխության նույնն է մնացել, բայց ձևերը ավելի մարդկայնացվել են, ավելի քաղաքակրթվել են, եւ այսօրվա հեղափոխությունը իհարկե դա ֆրանսիական հեղափոխության նմանության բարիկադներով եւ իրար վրա հրացաններով կրակելով չի բնականաբար։ Իսկ այնտեղ ինչ պետք է փոխվի։ Այնտեղ մենք 5 տարիա փոխում ենք, նախ մենք ինքներս ենք փոխվել եւ հիմա տեսնում ենք, որ շատ մարդիկ փոխվել են, ու այս վերջին շրջանում շատ եմ զրուցում այս ավական ընտրությունների հետ կապված մարդկանց հետ, տեսնում եմ մարդկանց հասունացումը, Հայաստանը հասունանում է, հասարակական գիտակցության բարձրացումն եմ տեսնում, խնդիրների շուրջ ավելի հասուն, ավելի հոգատար, ավելի իրավագիտակից քաղաքացիներ մենք ունենք, ցավոք սրտի դա մի հատ, ոնց ես ասեմ, զանգվածային չի էլի, ամեն դեպքում ինչ որ մի փոքր շրջանակի մասն է խոսքը, որ կարողացել են, ու դա էլ միջայլոց հրաշքի պես մի բան է, որ գոնե այդ քաղաքացիների համախումբը այսօրվա դրությամբ Հայաստանում կա, որովհետև այս քաղաքականության պայմաններում բացառապես չէ, որ տոտալ կվերանային, այսինքն բոլորին ուղղակի դուրս կշպրտեին երկրից, իսկ մենք կանգում ենք, մնացել ենք, պայքարում ենք, եւ ի վերջո, գիտեք, մարդը մահկանացու է, հիմա Սերժը չլինի, Պողոսը լինի, թե Պետրոսը, հաշված տարիներ ունի մարդը, որ պիտի ապրի այս աշխարհում, գնալու են, չեն մնալու, սիստեմն էլ է փոխվելու վաղ թե ուշ, եթե սովետը քանդվեց, այս ավազակապետության եղածն ինչ է, որ չքանդվի, ուղղակի խնդիրը այն է, որ չգա այն օրհասական պահը, որից հետո այլևս անդառնալի լինեն եւ պետականության կորստի հարց կանգնի։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Շնորհակալություն։ Ձեր բարեկամներ, իմ զրուցակիցներ Արմեն Օհանյանը, արձակագիր, որը առաջադրվել է նաև ավականու ընտրություններում հակ ցուցակով։ Մենք վաղը նորից կհանդիպենք։ Տեսություն։